Սյունիքում Նիկոլ Փաշինյանի առաջին կանգառը Սառնակում գյուղում էր։ Վարչապետին ուղեկցում էին մեծ թվով անվտանգության աշխատակիցներ։ Գյուղացիները մտահոգություն հայտնեցին Սյունիքի անվտանգության հարցի վերաբերյալ, բարձրացրին նաև ճանապարհների որոշ հատվածներ թշնամուն հանձնելու հարցը։ Փաշինյանը հավաստիացրեց, որ որևէ խնդիր չկա։ Հիմա այն էլ ենք հաստատել, որ խորհրդային Հայաստանի և խորհրդային Ադրբեջանի վարչական սահմանի վերջնաստով ենք հաստատել։ Եվ այնպես հաստատվել, որ այդ ճանապարհը սահմանի պռնկով անցնում։ Եվ հիմա մեր սահմանապահներն են տեղակայվում այնտեղ, նաև ճանապարհը ռուս սահմանապահներն են պարեկելու։ Հիմա միջև իրավիճակը կայունանալ, այնտեղ կլինեն առանձին դեպքեր, միջադեպեր։ Սիսիանի քաղաքային Պանթեոնում Նիկոլ Փաշինյանը ծաղիկներ դրեց ու հարգանքի տուրք մատուցեց Արցախյան պատերազմի զոհերի հիշատակին։ Այնուհետև Նիկոլ Փաշինյանը այցելեց Սիսիանի Սուրբ Գրիգոր եկեղեցի, որտեղ նրան անակնկալ էր սպասվում։ Եկեղեցու հովիվ Տեր Պարքև քահանա Զեյնարյանը հրաժարվեց սեղմել Նիկոլ Փաշինյանի ձեռքը և ձեռքով դուրս հրավիրեց նրան։ Փաշինյանը Սիսիանցիների հետ հանդիպմանն անդրադարձավ սահմանազատման հարցին, հղում կատարեց վարչատարածքային բաժանման մասին օրենքին, ասաց, որ այն ընդունվել է նախկինների ժամանակ։ Շատ են ասում, բա Ղարաբաղի պատերազմի ժամանակ ՀԱՊԿ-ը ինչի օրինակ չմիջամտեց։ Էլի նույն պատճառով, որովհետև մեր օրենքում գրած էր, որ մեր սահմանը էս է։ Տեղ գյուղից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Այդ օրենքը ընդունվել է 2010 թվականին։ Փաշինյանն ասաց, որ այսօր իր այցը պլանավորված էր նաև Գորիս Կապան Մեղրի և գործարք առաջարկեց Գորիսում ճանապարհը փակած քաղաքացիներին։ Գործարք եմ առաջարկում ճանապարհը փակածներին։ Ես կարծում եմ, որ երբ որ ես գնացի Գորիս, նույն այսպիսի մենք հավաք ենք ունենալու չկազմակերպած Գորիսում, այսպիսի չկազմակերպած հավաք ենք ունենալու Կապանում, այսպիսի չկազմակերպված հավաք ենք ունենալու Մեղրիում, և մարդիկ գալու են իրենց աջակցությունը հայտնելու։ Իրանք դրա համար են փակել ճանապարհը, որ դա չպարզվի։ Եթե այդպես չի, ես առաջարկում եմ հեշտ ապացուցելի բանա։ Մենք սադրանքի չենք գնալու, բռնության չենք գնալու, ոչ մի բան չենք անելու։ Բացեք ճանապարհը, գնանք Գորիս։ Գնանք Գորիս, տեսնենք ինչ ա կատարվում, ինչ են խոսում մարդիկ։ Սիսիանից հեռանալուց առաջ Փաշինյանը լսեց նաև քաղաքացիների խնդիրները, խոսեց անհայտ կորածների խնդիրների մասին, շնորհակալություն հայտնեց Պուտինին այդ հարցում ցուցաբերած աջակցության համար։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։